Դա հերոսական աշխատանքն է, որ ամբողջ մի համակարգ արժի։ Ամբողջ համակարգերը, դատախարություն, ԱԱՑ, ՊՊՑ, սաղ, իրար հետ վեկալած, այդ մի տղեն այդ գործով արել է, այդ մի տղեն, այդ ամբողջ այդ բյուջե թալանած աշխատավար ստացողների գործառույթը արել է, դա արժանի չի ազգային հերոսի կոչման։ Այդ ձևով, այլ ասեն մորը ծծսնեմ, ստա քո խելքի բանը չի, որ մտել ես fake site ես սարգել կամ և այլն, էլով կա քո հետ, ով ա քեզ ֆինանսավոր է, ովքեր եք դուք, ինչ է, քանի հոգի ա ձեր խումբը, ով ա ձեր գլավարը, այ դե պտի գործը արուցվի, որ կծիկը քանդեն ու այս նույն գյոտի բալեն դրա մեջ։ Ինչ իմանամ, այդ բոզի վաստակը չի անում, հիմա երև միլիցեքը թողել են, ում պտի բրնեն ծծսնեն նրան թողել են, են մեկին բրնը, այսենց շարունակվում ա գործը, իսկ են երկորը չկար, այն երկորը չկար, դատար էր տրված, քանի նա այդ տղումոտ ծնգած էր, չկար ես գործողությունը, դա զուգատիպություն, չկար այ աղբեր։ Դեն զուգատիպություններ չի լում, երկորեր չկար, դատար էր տրված, քանի են բոզի վաստակը ծնգած էր, ներ միմա թողել են կամ ես ինչ են արել ու սկսվավ, հասկանում եք, որ դա կծիկն է, ծերը բացել է են տղեն, դեն տղու կլիրը ծծեք, կանդեք, մնացողը դու կտեք, նա օգնել է ձեզ, օգնե օժանդակել է, դու կասկացում եք, որ այդ ծնգի եկացը Նիկոլին չի հայույ է, որ այդ նկարների հեղինակը ինքը չի, կամ իրը։